մի քանի ինչ որ կուտոկների վրա։ Հիմա ես հերթով կթվարկեմ սաղին։ Մի հատ ինչ որ Սոնա Խաչիկյանը, Խաչատրյանը Վանից էջը տենց էլ գրվում է։ Եկալ է լույսի բանակի լոգոնը գցե բխիա սև ֆոնի վրա, սկո սրայի նման, հա եսի մինչ, հա տակը մի կոմենտներ են գրում, հա եսի մասոն, հա իրանց նշանը լիլյան, հա էտի մասոնական, հա էն մեկ ընդից գրում է բան, հա իրա դոշի լոգոն էլ նայում եմ մասոնական, հա ես ես ասես փաթիր կուտոկից կսկսեմ կհասնեմ լրատվական բ-ի տղեկին հերթով, ուրեմն ընդե մեկ են Անժելի թեման է հիշեցնում, արա Անժելի մաման էլ, ձեր սաղի մաման էլ, արա երգիր են կորցնում, արա հոդուկ անասուն չեք, արա արա ի՞նչ մասոն, ի՞նչ եք խոսում, արա բաբշե դուք, արա դուք են կուտոկն եք, որ որ ոչ դեմ ու դեմ կարաք այդքանը ասեք կամ տերելն եք, որտեվ որպես շարբազի կթքեմ բերաններիդ մեջ, ոչ դատարանում կարաք դրան տերելն եք, արա պապաներդ են ձեր, ով է այդ արա աղջիկ էլ չեմ ուզում դրան ասեմ, ընդ էսի ինչի խմագիր, հլը մի հատ այդ խմագիրը դզի սարքի խմբագիր, հետո սրա նրան անուն կպցրա լույսի բանակը սև ֆոնի վրա, թե ասել էի մի որ ում ինչիդ որդ էին, արա ու դուք խպնված չեք, արա ստենդ են գած վիզեմ դնում ես մի լավ նորության համար, որ պտի ասեի արդեն կարանք զենք ստանանք, ով ցանկանում է առանց ինչ-որ քանակային սահմանափակման հասնենք, վեկալենք զենքերը, պատրաստ կային ենք ընդե, որ գամ ինտերնետս բռնի սենց համբալների կուտոկի ռազգամ, դուք գոնե ջոգում եք, որ դուք եք արժանի նրան, ինչ այսօր երկրում կատարվում, արա պրոստե ինքան շատ եք, ինքան շատ են, որ ով է ձեզ տես պարապությունից հա ցրթում մարդ չի հասկանում, ենքան շատ եք, որ այդ ձեր շատությունը արդեն ազդում է, այս երկիրը կլանել եք, արա ուտող ուրացող եք սաղդ, այդ նույն վիժված կուտոկը, այդ որ ինձնից էլ մասոն է սարքում, էլ Անժելի նկար տարածող, էլ եսի մինչ, այդ փթիրների այդ արա պրոստը ես վատը գիտեք որ նա, ի տարբերություն շատերի ես չեմ կարում ու չեմ ուզում բերանս բացեմ անենց, ոնց որ իրականում դրանց հասնում է, արա ախր ինձնից ձեր հասցեին քֆուր լսեք, մինչև հասցնեք վիրավորվեք, դեմից մի հատ կհասունանաք, հասկանաք ինչ եմ ասում, նոր վիրավորվեք, դուք ձեր այդ էշ խելքով արա դրել եք ինձ ձեր արևին, քննադատում եք, դնում վեկալում եք, իմ ու կնգած նկարն եք դնում, ես իմ ինչ եք անում, արա հատ-հատ սաղիտ կկտնեմ, շան տղալնեմ, իմ ներվերը էլ չի երիքում, արա ես սուտ կեքով չեմ քնում, տվարներ մի սահմանից մյուս հետում գալիս եմ, արա որտեն եք ձեր արևին, ես իմ ինչ էր գրեք, քննադատեք, քննարկեք, արա կամ լրատվականներ ընդը մի հատ մի ուրիշ պուտանք եքի կուտոք գրելա դուք, դուք ընտրիք Նիկոլին, դուք էիք հելը հեղափոխության, հելը պտի ազգի հերոս Սերժից եսի մինչ արա ներեղություն խնդրեք, արա դուք հո խփնված չեք, արա Նիկոլ եք սատարը, ես եք, արա Նիկոլի տեղը ծելեպուզի կլներ, ծելեպուզիկին ոչ թե կսատարենք, Սերժին դեմ եղել եմ կամ ու կլնեմ միշտ, բաբշե ում գիտեք ծերիս ծեր, ձեր փդած կուտոկից մինչև ձեր այդ պաշտած ղեկավարներ, ծերիս ծեր սաղի դեմ եմ, եղեք կամ ու կլնեմ, արա ձեր նման այդ տվար կուտոկներն են, որ այսօր ես երկիր ես օրինա, որ ոչ լավն է գնահատվում, ոչ վատն է գր, արա խառնել եք սաղ իրար, արդեն գրադեկներ եք հազար անգամ, այն օրի եք հասցրել երկիրը, որ արդեն բոզի տղա ասածը ոնց որ բարև բարելուս լինի, 10-20 տարի առաջ դրա համար կյանք են խլել, արա այսօր որ մեկը տում հասնում ասում եք ձեր նման այդ վիժված տվարների պատճառով, որ ձեր համար, ձեր խաթր, արա ձեր համար մարդիկ կարան չքնեն, մարդիկ կարան մեռնելու բերան ենթանգան, արա էլ հետևից խոսակ, էլ սարքեք եսի մինչ, էլ շար, արա գոնե խոսակ, ճիշտը խոսակ, արա ասեմ հա դես մի սենց այս մարդիկ ասում են, արա հոդուկ սաղդ վիժվածք չեք, արա լրատվականներն են ինչ որ թրփոշած է, ընդե Ալինայի վրա են շարանում, Ստեին վրա են շարան, արա ես ձեր սաղից շարբազ մաման, ես սահման ու ես ամեն ինչը կթողեմ, շնից ծնված լինեմ, արա
սաղիթ հաթաթ կգտնեմ, դու գոնե հասկանում եք, հասկանում եք տարբերությունը, որ ես ձեր համար մեկը մյուսը չեմ, արա կմտնեմ տներիդ մեջ, արա սաղիթ, բեսի ծանունդներ, հերիք, արա, արա ոչ լրատվականն է լրատվական, ոչ այն է այն, արա հո դուք սաղիթ անասուն չեք, արա անպայման մտնեն ափաշկարան, նայեմ աշկերիդ մեջ, մեր քրֆեմ, չկարանաս ոչ մի բան ասես, նոր ջոգ, ես ինչ աստիճանի սխալ ես անում, կլնես լրատվականի խմբագիր, թե եսի մինչի խլինք, արա խելքներդ, գլուխներդ հավաքեք, արա, հիմա որ այդ սաղիթ հավքեմ լրատվական, ով այդ Սոնա էր, ինչ էր անունը, մորցալ դրա, դրա այդ տակի փթիրնոց այդ կուտոկը նշանի մեջ մասոնակ, թե ասում են լույսի բանակ, լույսի հրեշտակ սատանին են ասում, սրանք սատանա են, արա ձեզնից լավ սատանա այս աշխարհը չի ծնե, դուք սատանի ծնունդ եք սաղդ, ես հիմա ասում եմ, ընդե աղջիկեք են գրե, ինչ են գրե, ովքեր են գրե, կնանիք են, տղեք են, սաղիթ ասում եմ, ունեք աղբերներ, հերեր, ամուսիններ, ես ձեզի պատասխան վիրավորում եմ, եթե ձեր համար սրտացավ տղեկին հետաքրքիրա, կոնկրետ ոնց եմ վիրավորում, թող ես այստեղ ինձ գրեն, համարս էլ տամ, տենամել, դաստիրակ եմ սովորացնեմ, թե ոնց պտի իրա անդաստիրակ քաձերին դաստիրակի, որ չմտնեն մարդու անվան հետ խաղան, որտեվի տարբերություն այդ գյադեկի, որ ձեր կողքն են, իմ համար ամենաթանկ բանը անունն է, արա դուք անունի հետ եք խաղում, ինչի համար պրոստը կարակ առավոտը չզարթնեք, արա հասկացան, քնած դեպիլց է, թուրքացել եք, երկիր են կորցնում ձեր հեշ վեճը չի, արա բա ձեր կյանքի համար էլ չեք մտածում, լրիվ խառնել եք, ում մասին ինչ խոսակ, ոնց անեք, Նիկոլի Սատա, էնի Նիկոլի թեմանա բռնե, էնի Անժելի թեմանա բռնե, էնի Մասոնի թե, արա սաղիթ մաման, ով ունի հարց իմ հետ, անձամբ կապվեք, ես ձեզ տենամ, բացատրեմ, երբեմ ես ձեզ ունեցե, ալիմենտները տամ, սաղիթ ձեներդ կդրեք, արա ինչ եք ուզում, արա, արա ինչ եք ուզում, արա, սուտկեքով չկնես, գաս կապը բռնի, որ լավ լուր հայտնես, տենաս ես ծերից մտե, են ծերից հելեպ, վիժվածքների մի հատ կուտոք, որ կարան շարանեն, կարան չգիտեմ, մի հատ էլ մեկը մեկին պաստա, են էլ ասի, ու ինչ խելացի եք, ինչ տեղեկացված եք, հասրանք սատան, թո սատանան մամա ենցըտ կոմնա, այ պապա ենցըտ կոմը, արա, արա ես ձեր սաղի մաման, արա դուք, արա դուք գիտեք, արա, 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 արա,